Միշտ էս ընդդիտելը անպայման բաժանորդագրվեք է կալիքին ու սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Ողջույն, կա այս աշխարհում ինչ-որ մեկը, ով չի ճանաչում Հարի Փոթերին, չգիտի թե ինչ է նշանակում Վինգարդիում Լևիոսան կամ երբևէ չի երազել սովորել Հոգվարցի կախարդանքի համալսարանում, կարծում եմ ոչ։ Բրիտանացի գրող Ջան Ռոլինգը այս հիանալի պատմությունը գրելիս չէր էլ մտածում, որ այն գրավելու է ամբողջ աշխարհը։ Հարի Փոթերի մասին պատմող 7 գրքերը այնքան սիրվեցին, որ կինոմատոգրաֆիան չկարողացավ անտարբեր անցնել այդ փաստի կողքով, եւ դեռ հեռավոր 2001 թվականին մեծ էկրաններ բարձրացավ այս հրաշալի պատմության առաջին Հարի Փոթերը եւ փիլիսոփայական քարը ֆիլմը։ Հենց այդ պահից սկսած Հարի Փոթերը սկսեց հավաքել միլիոնավոր երկրպագուներ։ Այժմ ուզում եմ ձեզ ներկայացնել մի շարք չափազանց հետաքրքիր փաստեր Հարի Փոթերի բոլոր ֆիլմերի մասին, որոնք դուք դժվար թե երբևէ լսած լինեք։ Գնացինք։ Կախարդանքի նախարարության նկարահանման տաղավարը կառուցելու համար պահանջվել է ուղիղ 5 ամիս։ Այն համարվել է կինոմատոգրաֆիայի պատմության մեջ եղած ամենամեծ դեկորացիա ունեցող տաղավարը։ Հարի Փոթերի հայտնի սպին ամբողջ նկարահանումների ընթացքում դիմահարդարի կողմից նկարվել է մոտ 6000 անգամ, որոնցից 2000-ը միայն Հարի Փոթերի դերակատար Դենիել Ռեդկլիֆի վրա, իսկ մնացած 4000-ը նրան բարդ տեսարաններում փոխարինող դերակատարների։ Իրականում թե դեմքի որ հատվածում պետք է լիներ այդ սպին, Ջոան Ռոլինգը այդպես էլ մինչև վերջ չէր կարողանում կողմնորոշվել։ Նույնիսկ նրա գրքի առաջին տպագրությունների շապիկի վրա հայտնի սպին մի փոքր այլ ձևով նկարված էր Հարի Փոթերի ունքերի արանքում։ Ֆիլմի նկարահանումները սկսելիս Warner Brothers ընկերությունը հստակեցրեց սպիի ձևը եւ որ այն պետք է լինի Հարի Փոթերի աչքի վերևի հատվածում։ Նախապես որոշված էր եղել, որ Հարի Փոթերի աչքերը պետք է լինեն կանաչ գույնի, սակայն երբ Դենիել Ռեդկլիֆը դրել է կանաչ լինզաներ, նրա մոտ սկսվել է ալերգիա այդ լինզաներից։ Այդ պատճառով ռեժիսորը որոշում է կայացրել, որ դերասանը նկարահանվի իր բնական աչքերի գույնով։ Նկարահանման հրապարակում Հերմիոնեի դերակատար Էմա Ուոթսոնին անվանում էին Ուոթսոն 1 կադր, քանի որ նա ֆիլմի միակ դերակատարն էր, ում գրեթե բոլոր տեսարանները նկարահանվում էին ընդամենը 1 անգամից։ Աղջկա մեջ դեռ փոքրուց եղել է դերասանական պրոֆեսիոնալիզմը։ Ի դեպ ասեմ, իմանաք, որ Էման իմ ամենամեծ սերերից մեկն է ու երազում էի ամուսնանալ իր հետ։ Լավ, չշեղվենք, անցնենք առաջ։ Հոգվարցի պրոֆեսոր Ալբուս Դամբլդորի համար առաջարկ էր արվել դերասան Ռիչարդ Հարիսին, ով կտրականապես մերժել էր առաջարկը, սակայն նրա 11 տարեկան թոռնուհին, լինելով Հարի Փոթերի գրքերի մեծ երկրպագուն, սպառնացել է իր պապիկին ասելով. «Եթե չնկարահանվես այդ ֆիլմում, ապա կխռովեմ քեզնից ու երբեք չեմ թողնի, որ սիրես ինձ»։ Արդյունքում Ռիչարդ Հարիսը որևէ տարբերակ չի ունեցել հրաժարվելու Դամբլդորի դերից, սակայն ֆիլմի երկրորդ մասը դարձավ նրա համար վերջինը։ Հարի Փոթերը եւ Գաղտնի սենյակը ֆիլմի պրեմիերայից շաբաթներ առաջ ցավոք Ռիչարդ Հարիսը մահացավ ու նրան Դամբլդորի դերում փոխարինեց իրլանդացի դերասան Մայքլ Գեմբնը։ Ֆիլմից հայտնի կախարդական Ford Anglia մագնիշի մեքենան, որը վարում է Ռոնը, նույնպես ուներ այսպես ասած դուբլիորներ, քանի որ մի քանի անգամ անհրաժեշտություն է եղել կոտրել մեքենան տվյալ տեսարանը ստանալու համար։ Իդեպ, երբ ես 2 տարի առաջ գտնվում էի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այցելեցի Warner Brothers ընկերություն, որտեղ էլ տեսա հենց այն մեքենան, որը նկարահանվել էր Հարի Փոթերի ֆիլմում։ Արա գուշակեք ին վերևում ինչա գտնվում։ Չեք կարա ուշադրություն։ Հարի Փոթերի հայտնի ավտոն։ Հենց այն ավտոն, որը ֆիլմում ա եղել։ Հասկանու՞մ եք, ուր եմ ես։ Արա սու եմ ես, արա։ Քանի որ ֆիլմի նկարահանման հրապարակում կային տարբեր տարիքի բազմաթիվ երեխաներ, այդ պատճառով այնտեղ մշտապես կար նաև ատամնաբույժ, որբեսի եթե երեխաներից մեկի ատամը ցավեր կամ ընկներ, ատամնաբույժը հենց տեղում արագ բուժեր այդ ատամը կամ ընկածը փոխարիներ նորով։ Դարվում էր նրա համար, որ կադրում նախորդ տեսարանի համեմատ որևէ տարբերություն չզգացվեր։ Հարի Փոթերի ընդհանուր բյուջեն, որը ծախսվել է բոլոր ֆիլմերի վրա, կազմում է $1.155 միլիոն,
Սա ահռելի գումար է, սակայն այն զուր չի ծախսվել, քանի որ շահույթը, այսինքն ֆիլմերի շնորհիվ աշխատած գումարը, կազմել է 7 միլիարդ 725 միլիոն դոլար, այսինքն այն գերազանցել է ծախսված գումարին գրեթե 7 անգամ։ Հարի Փոթերի դերակատարի համար հանրահայտ ռեժիսոր Սթիվեն Սպիլբերգի կողմից առաջարկվել էր ամերիկյան հայտնի երեխաներից Հելի Ջոել Օսմենթը, սակայն Հարի Փոթերի գրքերի հեղինակ Ջոան Ռոլինգը կտրականապես դեմ է եղել այդ ամենին ու պնդել է, որ ֆիլմի գլխավոր դերակատարները պետք է պարտադիր լինեն բրիտանացիներ։ 3 գլխավոր դերակատարների համար կաստինգի ընթացքում դիտվել է մոտ 1000 երեխա, որոնցից ընտրվել են մեծ հայտնի դերակատարները։ Իսկ այս Սևերուս Սնեյփի դերակատարի համար առաջարկ էր արվել հայտնի Ստիրինց ֆիլմի գլխավոր դերակատար Թիմ Ռոթին, ով մերժել է առաջարկը։ Դրանից հետո դերը առաջարկվել է Ալան Ռիկմանին, ում համապատասխան դինելը իդեպ հաստատվել է հենց Ջոան Ռոլինգի կողմից։ Խավարի լորդը թերևս ֆիլմի ամենատպավորիչ կերպարն է։ Միշտ դերասան Ռեյֆ Ֆայնսին դիմելը ռեժիսորները Վոլդեմորտին մարմնավորելու համար առաջարկ էին արել նաև հանրահայ դերասաններ Ջոն Մալկովիչին և ինչքան էլ զարմանալի է Ռոուեն Աթքինսոնին, նույն ինքը Միստր Բինին, սակայն երկուսի կողմից էլ մերժում ստանալուց հետո կերպարի համար դերակատար է ընտրվել Ռեյֆ Ֆայնսը։ ԱՄՆ-ում գտնվելու ժամանակ ես նաև տեսա այն հագուստը, որը ֆիլմում կրում էր Վոլդեմորտը։ Հարի Փոթերը եւ Փյունիկի միաբանությունը ֆիլմում առաջին անգամ ցուցադրվում է համբույրի տեսարան, երբ Հարի Փոթերը համբուրում է Չանգին։ Հետաքրքիրն այն է, որ այս տեսարանը նկարահանվել է ուղիղ 24 անգամ։ Ինձ թվում է, եթե ես լինեի Դենիել Ռեդկլիֆի փոխարեն, հաստատ միտումնավոր կփչացնեի այս տեսարանը, որ մի 24 անգամ նկարեին։ Հարի Փոթերը եւ Գաղտնի սենյակը ֆիլմում մի անհասկանալի հարց կար, որին պատասխանել է անձամբ հեղինակը Ջոան Ռոուլինգը։ Բանն այն է, որ մենք ֆիլմաշարի վերջին մասում իմացանք, որ Վոլդեմորտի ստեղծած կրիստաժները հնարավոր էր վերացնել երկրորդ ֆիլմից հայտնի սողունի թույնի միջոցով։ Այդ դեպքում ինչու, երբ այդ սողունը խայթեց Հարիին, նրա մեջ եղած կրիստաժը չվերացավ։ Ջոան Ռոուլինգը հարցազրույցներից մեկի ժամանակ բացատրեց, որ կրիստաժը վերանում է միայն այն դեպքում, երբ վերանում է դրա մարմնացումն ամբողջությամբ։ Հետևաբար, եթե այդ ժամանակ Հարին չփրկվեր, ապա սողունի թույնը կվերացներ նրա մեջ եղած կրիստաժը։ Հավանաբար դուք հիշում եք Հոգվարցի զուգարանում հայտնվող այն աղջկան, Պլակսա Միրթլին, որի հոգին խոսում էր Հարի Փոթերի և մյուսների հետ։ Դուք կապշեք, երբ իմանաք, թե քանի տարեկան է եղել այդ աղջնակը հենց այդ տեսարանում։ Պլակսա Միրթլի դերակատար Շերլի Հենդերսոնը այդ ժամանակ եղել է 31 տարեկան։ Պատկերացնում եք, իսկ էկրանից մեզ թվում է, թե նա փոքրիկ աղջնակ է։ Հերմիոնեն ըստ նախնական տարբերակի պետք է սիրահարվեր Հարի Փոթերին, այլ ոչ Ռոն Ուիզլին։ Նույնիսկ ֆիլմի առաջին մասերը դիտելիս բոլորիս մոտ էլ ստեղծվում է տպավորություն, որ Հարի Փոթերը եւ Հերմիոնեի միջև սեր է առաջանալու, սակայն վերջում պարզվում է, որ Հերմիոնեն սիրահարված է Ռոնին։ Գրքերի հեղինակ Ջոան Ռոուլինգը պատմում է, որ նա հենց Հարիի եւ Հերմիոնեի միջև սիրավեպ ստեղծելու մտքով էլ գրել է առաջին մի քանի գրքերը, սակայն վերջին մասերում որոշել է հրաժարվել այդ մտքից եւ Հերմիոնեի սերը ուղղել դեպի Ռոն Ուիզլին։ Եթե հիշում եք, Հոգվարցի նամակները հասցեա տիրոջը հասնում էր իր ծննդյան տարեդարձի օրը։ Հարի Փոթերի ծննդյան օրը հուլիսի 31-ին էր։ Դա պատահական օր չէ, հենց այդ օրն է ծնվել գրքի հեղինակը, Ջոան Ռոուլինգը։ Այսքանը Հարի Փոթերի կախարդական աշխարհի մասին։ Վստահ եմ, նշված փաստերից շատերը ձեզ համար իսկական բացահայտումներ էին, եւ դրանք կօգնեն ֆիլմը հերթական անգամ դիտելիս ավելի մեծ հետաքրքրությամբ վայելել այն։ Իմ կողմից միայն մեկ խորհուրդ ձեզ. Դիտեք Հարի Փոթերի բոլոր ֆիլմերը ձեր կյանքի տարբեր տարիքներում։ Վստահ եղեք, որ ամեն տարիքում ֆիլմաշարը դիտելիս այն կհասկանաք բոլորովին նոր ձևով։ Եղեք հետաքրքրասեր, ու մենք էլի կհանդիպենք։